Նախքան նյութին անցնելը կխնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Արտակարգությունը կերկարաձգվի։ Հարգելի դիտողներ, նյութին ծանոթանալուց հետո մեկնաբանություններում կիսվեք ձեր կարծիքով, այն շատ կարեւոր է մեզ համար։ Պարետատան նիստից հետո կայացած ճեպազրույցին Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Տիգրան Ավինյանը հայտարարեց, որ որոշում է կայացվել արտակարգության ռեժիմը եւս մեկ ամսով երկարաձգելու մասին։ Այնուամենայնիվ էական փոփոխություններ են լինելու արտակարգության ռեժիմում սահմանված որոշակի արգելքների հետ կապված, հաշվի առնելով, որ ուսումնական տարին մոտենում է առաջնային ուշադրությունն է դարձվել հանրակրթության եւ բարձրագույն կրթության ոլորտի վրա։ Արդեն իսկ ունենք մշակված մոդելներ, համաճարակային իրավիճակից կախված, թե ինչ մոդելով ենք վերաբացում հանրակրթական օջախներն ու բուհերը, նշեց Ավիզյանը, շեշտելով, որ մինչեւ օգոստոսի 10-ը վերջնական ծրագիր կներկայացվի։ Հավելենք, որ մարտից ներդրված արտակարգ դրությունն ավարտվում էր օգոստոսի 12-ին։ Արտակարգ դրության ընթացքում արգելվում են միտինգները, ցույցերը, ծամանվում է դիմակների կրման պարտադիր ռեժիմը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ ճեպազրույցի ժամանակ ասաց, կան նաև վատ լուրեր։ Կորոնավիրուսային հիվանդության պայմանավորված իրավիճակը Հայաստանում շարունակում է բարելավել։ Օգոստոսի 4-ին առաջին անգամ բուժվող քաղաքացիների թիվը պակաս է 8000-ից։ Ճեպազրույցի ժամանակ այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բոլոր ցուցանիշներով մոտենում ենք մայիսի վերջին շաբաթում արձանագրված թվերի մակարդակին, բայց խնդիրն այն է, որ կան նաև վատ լուրեր։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները թվերի անկումը սել են մեկնաբանել որպես հակահամաճարակային կանոնները չպահպանելու առիթ։ Շատերին նույնիսկ թվում է, թե իրավիճակը հաղթահարված է։ Դա ամենևին այդպես չէ։ Համաճարակային վիճակը շարունակում է մնալ բարդ, ասաց վարչապետը։ Նա նշեց, որ այժմ ավելի խիստ են հետևելու հակահամաճարակային կանոներին, այդ թվում բաց և փակ տարածքներում դիմակի կրմանը։ Մեկ նորություն եւս։ Ոնց հասկանամ, Կարինե Հարությունյան, լրագրող Կարինե Հարությունյանը Facebook-յան իր էջում գրել է. Ես ուղղակի զարմանում եմ, որ բացարձակապես ոչ բանուկ պատվածում մարդուն կարող է ոստիկանը կանգնեցնել իջեցրած դիմակի համար, տուգանել հաշվի չառնելով անգամ մարդու այդ պահի վիճակը, որ ինքը մեքենան նստելուց հետո իր դիմակն իջեցրել է իր գործն ավարտած համարելով, բայց նույն երկրորդ զանգվածում օրեր առաջ տարբեր ժամերի առանց դիմակի դիմակն իջեցրած դիմակը մինչև քիթը մարդկանց հեռախոս խոսող մսավաճառին, որը խոսելուց հետո նույն ձեռքով առանց ձեռնոցի մի սարդարանից վերցնում դնում է կշերքին, մրգավաճառին, որն իր խանութում հանգիստ իր առևտուրն է անում, էլի առանց դիմակի, եւ վերջապես թաղապետարանի աշխատակցին, որ դիմակն էլ միայն որպես բերանի կապիչ է ծառայում իր աշխատասենյակում, ուր օրվա բոլոր ժամերին քաղաքացիների ելումուտ կա, ոչ մի ոստիկան չի տեսնում, արձանագրություն չի կազմում, չի հորդորում դիմակ կրել։ Ես սա ոնց հասկանամ, նախորդ գրառման հերոսից հիշատակած ոստիկանից, որը ներկայացավ Մոսինյան Սուրեն անունով, ձեն զունկա, նրան որևէ մեկը տուգանել է, գուցե ոստիկան Նարտոնյալ խավից է։